Ադրբեջան-Նախիջևան ճանապարհների հետ կապված ինքը ավելի շատ միջանցքային տրամաբանություն ունի, ինչ կարող եք ասել այս մասով խաղաղության պայմանագրից, այսպես բանակցություններից առանձնացված ճանապարհների ապաշրջափակման մասով կան ուղիղ բանակցություններ Ադրբեջանի հետ եւ ի վերջո ինչպես է ստուգվելու ադրբեջանական բեռները կամ ինչպես է դա տեղի ունենալու։ Գիտեք, այդ մասով տեսեք, դուք խոսում եք մեղմացման մասին, ոչ մի մեղմացման մասին խոսք լինել չի կարող, որովհետև մենք մեր դիրքորոշումները խաղաղության խաչմերուկ նախագծի մեջ ներկայացրել ենք գրավոր շատ վաղուց, այդ թվում այդ նպատակով, որ ամենատարբեր մեկնաբանություններ չլինեն։ Եվ այդ ծրագրի շրջանակներում, նախագծի շրջանակներում մենք սկսել ենք աշխատանքը եւ շարունակելու ենք։ Դրա մասին եմ խոսում։ Պատասխան դեռ չկա Ադրբեջանի առաջարկը, Դե ըստ էության գրավոր առաջարկին գրավոր պատասխան ոչ չենք ստացել, կան այլևայլ մեկնաբանություններ, բայց նաև էլի ես կարծում եմ, որ մենք պետք է պրոցեսը ճիշտ հասկանանք, այսինքն ցանկացած նախագիծ իրականացման ընթացքում ինքը ունի նրբություններ եւ այդ նրբությունների շուրջ պետք է աշխատել։